Jesús Christophe, Amen. Ուրախեմ եւ շնորհակալ եմ Աստծուց, որ դարձյալ շնորհալեց ինձ գալու ձեր մեջ եւ ձեզ հետ բաժնեցելու Աստծո խոսքը միասին եղբայրներիս քույրերիս հետ երկելու, պաշտելու, փառաբանելու եւ երկը ստեղծող միակ Աստծուն անբաժանելի Սուրբ Երրորդությանը եւ մեկ Աստվածությանը հորը Որդուն եւ Սուրբ Հոգուն, օրհնյալ է ինքը, հավիտյանս ամեն։ Շնորհակալություն եմ հայտնում Աստծուն նաեւ իր խոսքի համար, իր գրավոր խոսքի համար, իր բանավոր խոսքի համար, որ ինքը առատորեն այսօր Հայաստանում շնոր է արել եւ 2000 տարի արդեն շնոր է արել մեր ժողովրդին, որ մենք ունենանք մեր մայրենի լեզվով այն խոսքը, որը Աստծուց է դուրս եկել, այն ծրագիրը, որ Աստված է ուզում մենք իմանանք, շնորհակալ ենք Աստծուն դրա համար։ Եվ խնդրանքս է նաև շնորհակալությամբ գողությամբ հանդերձ, որ Տերը յուրաքանչյուրի շնորհանի, որ ոչ միայն խոսքը կարդանք, ոչ միայն Աստծո ծրագիրը մենք իմանանք մեր կյանքերի համար, ոչ միայն դա իմանանք մեր մտքի մեջ, այլև ի գործ դնենք զորությունով, ի գործ դնենք ջանքով, ի գործ դնենք Սուրբ Հոգու առաջնորդությամբ, ապա թե ոչ մեր իմանալը քուչ կլինի եւ մեր տունը կսարքվի ավազի վրա, եւ եթե լինեն փորձություններ, նեղություններ, դժվարություններ, այլաբանորեն ասած քամի, փոթորի, ջրհեղեղ, գիտեմ ինչ, մեր տունը կքանձվի, եթե չսարքվի ժայռի վրա, այլ կերպ ասած մեր տունը կսարքվի եւ ամուր կլինի ժայռի վրա այն ժամանակ, երբ որ մենք խոսքը հավատքով ընկալենք, հավատքով լսենք, ընդունենք մեր սրտերի մեջ, մտածենք խոսքի մասին եւ կատարենք խոսքը։ Եվ այդ ժամանակ կլինեն նույնպես փորձություններ, նեղություններ, դժվարություններ, տարբեր բաներ, բայց հարց Տիրոջը տունը կանգուն կմնա, որովհետեւ ոչ միայն լսող, այլև խոսքը կատարողներ եղանք։ Ես խնդրանքս է, որ հուսով եմ շատերդ, բոլորդ կուզեի, որ ամեն մեկդ մեր սրտներից իրոք բարձրացնենք այս աղոտ խնդրվածքը, ասենք Տեր, այնքան եմ ուզում, որպեսզի դու օրհնես ինձ, որ ես ոչ միայն լսող, ոչ միայն հավատացող, այլև քո խոսքը սիրով գործադրող լինեմ։ Այլ կերպ ասած, ես քո ձեռքերի մեջ լինեմ գործիք եւ դու ինձ տնօրինես։ Աթյալ անգամ մեր ջեմակուրը լավ ասեց, ասեց այդ Պողոս առաքյալը, երբ որ ասում էր, ես Քրիստոսի ծառան եմ, հունարենի մեջ այդ ծառը հասկացողությունը, դոլոս բառը ավելի ստրուկ բառի հետ է կապված։ Ես շատ մտածեցի այս ստրուկի խնդրի մասին, ստրուկը մի անձնավորություն է, որ չի ասում Տեր, դու ինձ այս բանը ասա, ես անեմ։ Նա սպասում է, թե Տերը ինչ կասի եւ երբ կասի եւ ինքը անում է այն, ինչ որ կասի իր Տերը։ Տերը թող մեզ այս հոգինքը։ Եվ Տերը նաև մեզ շնոր խնդրենք, որ մեզ լսողություն տա, կարողանանք շնորհակալ, կարողանանք ընկալել իր խոսքը եւ իր խոսքը փոխադարձել մտածողությամբ, գործողությամբ եւ խոսքով։ Տեր ամենքի սօրհնի, որովհետև մենք ի վերջո պիտի սթափվենք, սիրելիներ, որովհետև մենք մի երկիր ենք, որին Աստված ողորմություն արեց, շնոր իջեցրեց, նվերներ տվեց, խոսքի միջոցով, տաճարի միջոցով, սուրբերի միջոցով, լիքը միջոցներով Աստված մեզ օրհնեց, և մենք պարտավոր ենք վերցնել Աստծուց այդ ամենը, պարտավոր ենք պահել և պարտավոր ենք փոխանցել մեր սերունդներին։ Եվ պարտավոր ենք այս բանը անել մինչև Հիսուս Քրիստոսի երկրորդ գալուստը։ Եվ Տերը պիտի գա և պիտի շուշանա, սիրելիներ, շուտով պիտի գա։ Այս բանը ասել են 2000 տարիներ առաջ, այս բանը ասել են միջնադարում, այս բանը ասել են տարբեր դարերում և այսօր 21-րդ դարում Տերը շուտով պիտի գա։ Երևույթները, այո, ամեն, օրհնյալ է Տիրոջ գալուստը, բայց երբ որ Տերը գա, մենք ինչքանով պատրաստ կլինենք իր գալստյան։ Մենք երբեմն պիտի քննենք մեր անձերը, սիրելիներ, մենք պիտի տեսնենք, թե մենք պատրաստ ենք Տիրոջը դիմավորելու։ Մենք պատրաստ ենք արդյոք, երբ որ նա գա,
համարձակորեն նայելու իրեն։ Այս վերջերս Սուրբ Հոգին ինձ միշտ հիշեցնում է, ուր որ գնում եմ քարոզելու, միշտ այս բանն է հիշեցնում, ինչքան տեսնում եք օրերի չարանալը, ձեր միատեղ հավաքվելը մի թողեք, ինչպես ոմանք սովորություն ունեն։ Եվ ամեն տեղ գրեթե նշանաբանի պես ես այս բանը ասում եմ և շնոր եմ խնդրում Տիրոջից, որ ինքը ինձ էլ, ձեզ էլ, իմ բոլոր եղբայրներին, քույրերին էլ տաք սիրտ տա, տաք, ոչ թե գոլ լինենք, այլ ջերմ լինենք, Հիսուս Քրիստոսի սերը մեր սրտերի մեջ թող բոցավառվի, և մենք Սուրբ Հոգով լցված և օծված կարողանանք մեր ազգի մեջ լինել աղը և լույսը, որ ցավոք սրտի այսօր մեր համը գրեթե կորսվելու վրա է, մեր լույսը խամրելու վրա է, և սա ամբողջ եկեղեցուն է վերաբերվում սիրելիներ։ Եվ այսօր եկեղեցին պիտի կանգնի Աստծո դատաստանի առաջ, որովհետև Աստծո դատաստանը պիտի Տիրոջ տնից սկսվի, և մեզանից պիտի լինի, պաշտոնյա լինի թե անպաշտոն, ինչ պիտի ասենք մենք Տիրոջը, երբ որ արդեն ինքը գա, և ինչպես է երևում, որ մենք Տիրոջ հետ ենք, թե Տիրոջ հետ չենք սիրելիներ։ Երբ որ Պետրոս առաքյալը, մեր սիրելի սրբազան առաքյալը, դեռևս մինչև Հիսուսի խաչելությունը, Հիսուսի հետ էր, Հիսուսը իր հետ ֆիզիկապես քայլում էր, մարմնավորապես քայլում էր, Հիսուսը իր հետ էր, Պետրոսը տեսնում էր նրա հրաշքները, նրա զորությունը, բայց եկավ մի պահ, երբ որ Պետրոսը ուրացավ Հիսուսին, և հետո Հիսուս հայտնվեց նորից նրա կյանքի մեջ, տեսնելով նրա խղճումը, տեսնելով նրա ապաշխարությունը, տեսնելով նրա տխրությունը, տեսնելով նրա ցավը, և նորից վերականգնեց Պետրոսին։ Եվ երբ որ Սուրբ Հոգին եկավ Պետրոսի վրա, Պետրոսը բոլորովին այլ մարդ էր արդեն սիրելիներ, Պետրոսը այն մարդն էր, որի հետ ֆիզիկապես Հիսուսը չէր քայլում, բայց երբ որ նրան տեսնում էին, ասում էին, ահա մեկը, որը Հիսուսի հետ է, և Հիսուսը նրա հետ է, թող մեր աղոթքը նաև լինի սա, Տեր, ես ուզում եմ դու ինձ հետ լինես, ով չի ուզի Հիսուսը իր հետ լինի, բոլորս էլ կուզենք, չէ, բայց մենք ինչքանով ենք իր հետ, սա էլ մի ուրիշ հարց է, որ երբեմն պիտի մտածենք, և Տերը կուզի, հավատացեք, և ուզում է, ցանկանում է և իր կամքն է, որ մենք ուզենք, որ մենք իր հետ լինենք և ինքը մեզ հետ լինի, ես ձեր մեջ և դուք իմ մեջ, իմ խոսքը ձեր մեջ, ասում է Հիսուս Քրիստոս, և դուք իմ խոսքի մեջ, այսինքն իմ խոսքը ոչ միայն լսելու, այլ կատարելու մեջ, Տերը թող ձեզ օրհնի սիրելիներ, և քանի որ օրերը չար են, և մենք ականատեսնենք այս չար օրերի զարգացմանը, և երևույթների եսպես շուտապույթ կատարումներին դա լինեն տիեզերական երևույթներ, որ մենք կարող ենք որոշակի հասկանալ կամ չհասկանալ, դրանք կարող են լինել բնակլիմայական երևույթներ, դրանք կարող են քաղաքական երևույթներ լինեն, տնտեսական, գյուղատնտեսական, տարբեր երևույթներ, մարդկային ներքին էության երևույթներ, և մենք քրիստոնյաներս ականատեսնենք այսօր այդ երևույթների ահագնացմանը, այսինքն ինչ երևույթներ, երևույթներ, որոնք գնում են դեպի վատթարացում, ու մենք տեսնում ենք այդ ամենը, և մենք եթե միտք չառնենք սրանից, մենք կդառնանք թառամած քրիստոնյաներ, մենք կլինենք քրիստոնյաներ, որոնք իրենց համը կորցրած են, աղը եթե իր համը կորցնի սիրելիներ, ուրիշ մի աղ չես կարող բերել նորից դրան վերականգնել, մեր իսկական աղը մեզ համտվողը Քրիստոսն է, և եթե մենք Քրիստոսի մեջ ենք, մենք իր խոսքը կատարողներն ենք, ուրեմն այդ համը մենք կարող ենք տալ մեր կողքիններին, այդ համի կարիքը ունեն մեր ընտանիքները, այդ համի կարիքը ունի մեր շրջապատի մարդիկը, որտեղ որ դուք ապրում եք, քայլում եք, հարաբերվում եք մարդկանց հետ, այդ համի կարիքը շատերը ունեն, այդ համի մասին հիշեմ, վերջում մի բան կպատմեմ, բայց այն ժամերի ու ժամանակների համար եղբայրներ, գրում է Պողոս առաքյալը Թեսաղոնիկեցիներին ուղված թղթում կամ նամակում, և այդ եկեղեցուն ասում է,
Բայց այն ժամերի եւ ժամանակների համար եղբայրներ պետք չէ բան գրել ձեզ, քանի որ դուք լավ գիտեք, թե Տիրոջ օրը գողի պես պիտի գա։ Մեզ էլ է սա ասում, արդյոք մենք գիտենք, որ Տիրոջ օրը գողի պես պիտի գա։ Այլ կերպ ասած, արդյոք գիտենք, որ անսպասելի պիտի գա Տերը։ Եվ ոչ ոք այդ պահը չի կարող ասել, այսինչ օրը, այսինչ ժամին։ Մի անգլիացի եպիսկոպոս Մորգան ազգանունով ասում էր, ես ամեն օր իմ օրը սկսում եմ Հիսուսին սպասելով։ Ես մահվան չեմ սպասում, ասում է, ես կյանքին եմ սպասում, որ նա ամեն րոպե կարող է թակել իմ կյանքի դուրը եւ ասել արի։ Մեր մեջ վերջերս երևույթներ եղան, մեր սիրելի քույրերը իտեր ննջեցին, իրենք չգիտեին իրենց հետ ինչ կկատարվի։ Շատ անսպասելի եղան այդ բաները, մեզ համար մենք չենք հասկանում ինչի եղան, ինչի չեղան այդ բաները, հետո կհասկանանք շատ բաներ, բայց մենք ամեն րոպե պիտի իմանանք, որ Տերը շուտով պիտի գա, Տերը անակնկալ պիտի գա։ Այնպես որ անակնկալ բաները ես չգիտեմ ձեր կյանքի մեջ եղել է, որ հետ չեք սպասել եւ հանկարծ այդ բանը եղել է, բայց Տերը մեզ չի ուզում, որպեսզի մենք անգիտության մեջ լինենք։ Հիսուս Քրիստոսը, ինչպես 2000 տարի առաջ, այսօր նույնպես ասում է, երբ որ այդ բաները դուք տեսնեք, իմացեք, որ Տիրոջ գալուստը մոտ է։ Ինչ բան է, Մատթեոսի ավետարանը մեզ համար ուղեցույց է, որ մենք իմանանք Տիրոջ գալուստը մոտ է։ Ինչ է այդ ուղեցույցը, երբ որ Հիսուսին աշակերտներն ասեցին, Տեր, այդ ժամանակները երբ պիտի լինեն, աշխարհի վերջը երբ պիտի լինի, երբ պիտի դու գաս, ի վերջո վերջն ես այս անօրենություններին, այս թավերին, այս տառապանքներին, իհարկե նրանք մի քիչ այլ ընկալում ունեին, Հիսուս ասեց, զգույշ կացեք, որ որևէ մեկը ձեր չխափի, շատերը կգան իմ անունով, կասեն Քրիստոսն եմ, շատերին կմոլորեցնեն, պատերազմներ կլսեք, պատերազմների ձայներ, չխռովեք, անժամանակ մահեր կլինեն, թագավորություններ թագավորության վրա վեր կկենան, և տեղ-տեղ սով կլինի, երկրաշարժներ կլինեն, սրանք ցավերի սկիզբն են, այնուհետև պատմեց մեր Տերը, թե ինչպես նեղություններ կլինեն, ինչպես շատ քրիստոնյաների կմատնեն, շատերին կսպանեն, հալածանքներ կլինի, շատ սուտ մարգարեներ կելնեն և շատերին կմոլորեցնեն։ Ինչպես մենք գիտենք, շատերը այսօր թվեր են ասում Հիսուսի գալստյան մասին, օրեր են ասում, ժամ են ասում, մեր եկեղեցին այդ բանից մի կողմ է քաշվել արդեն 2000 տարի, եկեղեցին հավատում է, որ Հիսուս Քրիստոս պիտի գա, օրը և ժամը Հիսուսն ասում է, ոչ ոք չգիտի, ինչի համար է այդպես ասում, որ մենք միշտ պատրաստ լինենք իր գալստյանը սիրելիներ։ Ոչ թե ասենք, եթե ես ինչ օրը իմանամ գալու է, հարցերս կլուծեմ, ամեն ինչ կդասավորեմ, կասեմ, Տեր, ես այսօր գալու ես, ես ինչ ժամին ես ինչ րոպեին, ես սպասում եմ, արի, Տերը ասում է, չէ, այդպես չէ, դուք պետք է որպես քրիստոնյա միշտ արթուն լինեք, միշտ հավատարիմ լինեք, միշտ սիրո մեջ լինեք և միշտ սպասեք ձեր Տիրոջ գալստյանը։ Երանյան ծառային ասում է Հիսուս, երբ որ իր Տերը գա և գտնի ծառային այն բանի մեջ, ինչ որ Տերն է ուզում, հիմա դուք այդ բանի մեջ եք, ձեզ ուրախացնենք այս բարի լուրով, Տերը հենց հիմա եթե գա, կասի ապրես, դու կատարել ես իմ խոսքը, դու ոչ միայն լսել ես, այլև կատարել ես, դու եկել ես միաբանության մեջ, դու հավաքվել ես Քրիստոսի ժողովրդի, Քրիստոսի եղբայրների, քույրերի հետ, փառք Աստծո, որ մեզ Տերը այստեղ գտնի, բայց հիմա դու որ նստած ես, ես էլ կաղնած եմ, ինչքանով ենք մենք Տիրոջ հետ և Տերը ինչքանով է մեզ հետ, այսինքն ինչքանով ենք թույլ տալիս, որ նա մեր կյանքի մեջ լիարժեք Տեր լինի, ինքը իրեն զգա հանգիստ մեր մեջ, ինքը իմանա, որ ասի ես ջուրը տար, ես սիրով կտանեմ, ինքը ասի Տեր, ես կբերեմ, Տերը սիրով հավատարիմ ծառաներ է ուզում, և մեզ հասկացնում է, որ դուք սիրելի եղբայրներ, քույրեր, երբ որ տեսնում եք այս բաները, ասում է Հիսուս, և նամանավանդ վերջի մեծագույն նշանը Հիսուս Քրիստոսի գալստյան, որ ասում է,
Արքայության այս ավետարանը պիտի քարոզվի բովանդակ երկրի մեջ, երկրագնդում, բոլոր ազգերին վկայություն լինելու համար և նոր գալու է վերջը։ Եվ այսօր գրեթե բոլոր երկրներում ավետարանը քարոզվում է։ Դրանք լինեն բուդայական երկրներ, իսլամական երկրներ, տարբեր կրոնական երկրներ, ավետարանը քարոզվում է արքայության լուրը, որ ով մարդիկ Աստված այնպես սիրեց աշխարը, որ իր միածին որդուն տվեց, որպեսի ով որ հավատա նրան չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Թարդ Տիրոջը իրս մեծ սիրո համար, մենք հավատում ենք Քրիստոսին, մեր սրտերի մեջ Քրիստոսին ընդունում ենք, բայց ինչքան լավ է, որ մենք կարողանում ենք իր խոսքը պահել և կատարել։ Եկեք անկեղծ լինենք, սիրելիներ, այն ինչ որ Հիսուսը ասել է, որ դու անես քո անձի համար, դու արել ես, թե կիսատ պռատ ես արել։ Երբեմն մենք տեսնում ենք քույրերից անմիջապես ձեր են բարձրացնում, այնպես եկեղեցու մեջ մարդի չեն լինում, ինչ ասես անմիջապես ձեր են բարձրացնում, բայց ասում ենք սպասեցեք, լավ էր, որ ձեր մեջ ձեր չբարձրացրեցինք, սպասեցեք, ասում եմ մի քիչ, մտածեք, արդյոք Հիսուս Քրիստոսի ասածները մենք կատարում ենք այնպես, ինչպես ինքը մեզ ասում է արեք։ Արդյոք դու որպես երեխա քո ծնողին հնազանգվում ես, արդյոք դու որ ծնող ես, այնպես ես անում, որ քո երեխան չբարկանա։ Եվ հետո շատերը ասում են Հիսուսի ասածները ոնց իմանանք, այս գիրքը բոլորը ունենք, լավ էլ խոսում է բոլորիս հետ Հիսուսը, և մենք ինչպես ենք վերաբերվում դրան, պիտի խոստովանենք, ես խոստովանում եմ, որ 100%-ով չեմ արել, նեղա եմ գալիս Աստծո առջև, ասում եմ Տեր ինձ ների, որովհետև երբեմն կամ լսելիքս է բթացած լինում, կամ ցուլություն է գալիս վրաս, կամ անտարբեր եմ լինում, նեղա Աստծո։ Եկեք մենք տեսնենք այս բաները, մենք զղջանք այս բաներից, Աստված Էլ սիրո խոր նման սպասում է այդ զղջմանը, ուզում է, որպեսի մեզ ցույց տա մեզ սխալը, սիրում է, նա մեզ հասկացնում է և ասում է, երբ որ ես տեսնեմ, որ դու զղջում ես, ես քեզ կտամ ինչ, համապատասխան իմաստություն, զորություն, շնոր, ուժ, որպեսի դու կարողանաս անել այն, ինչ որ ես եմ ուզում։ Այս ձեր մեղաները դուք հավատում եք, որ Աստված լսեց։ Այո, սիրելներ, դա թող չլինի միայն շուրթերի մեղա, դա թող մեր սրտի խորքից անկեղծորեն աղաղակենք, այսպես հառաչանքով ասենք, Տեր իրոք ներիր մեզ, որովհետև մենք մեր համը կորցրել ենք շատ ժամանակ մեր ընտանիքներում, մեր եղբայրների քույրերի մեջ, մեր ազգի մեջ։ Այսօր մեր ազգը ինչ է հասկանում մեզանից, մեր շրջապատի մարդիկ, երբ որ մեզ տեսնում են, ինչ համ ու հոտ են ստանում մեզանից, չէ որ մենք Քրիստոսի բուրմունքն ենք նայել, ոչ մեկը կեղտոտ հոտեր չեք սիրում, Աստված է չին սիրում մեղքի հոտը, Տերը թող մեզ մեր մեղքերից անկեղծորեն զղջալու, ապաշխարելու և Քրիստոսի սրբության մեջ իր ուզած բաները անելու շնորհքը, Տերը ձեր զորացնի։ Եվ Պողոս առաքյալը շարունակում է, ասում է, բայց դուք եղբայրներ, խավարի մեջ չեք, որպեսզի այդ օրը ձեր վրա անսպասելի հասնի, քանի որ դուք ամենքդ լույսի որդիներ եք, մենք հավատում ենք, որ լույսի որդիներ եք։ Ասենք, Տեր, ես հավատում եմ, որ լույսի որդի եմ։ Հիմա մեկը կարնի մեզ հարցնի, որտեղից է այդ հավատքը։ Այո, Աստծո խոսքից։ Մենք հավատում ենք այն խոսքին, որ ասում է, ով որ ընդունում է Հիսուս Քրիստոսին, ով որ որդուն ընդունում է Աստված նրան, իր զավակը լինելու իշխանություն է տալիս։ Մենք իշխանություն ունենք Աստծո զավակներ լինելու։ Մենք Աստծո զավակներ ենք և լույսի որդիներ։ Եթե մեր Տերը լույսն է, մեր Հայրը լույսն է, ապա մենք իր զավակները լույսի որդիներ ենք։ Իսկ լույսը ինչպես է լուսավորում է։ Լույսը ինչի՞ որ մենակ լուսավորում է։
Հիսուսը գլխի է գցում եւ մեզ հասկացնում է, թե այդ լույսը ինչ է։ Ասում է՝ «Ձեր բարի գործերը տեսնելով»։ Մենք եթե ասում ենք մենք լույսի որդիներ ենք, մեր մտածողությունը պիտի բարի լինի, այսինքն Աստծո մտածողությունը, մեր խոսքը պետք է բարի լինի, մեր գործողությունը պետք է բարի լինի։ Իհարկե, երբեմն մեզ մտածում են, ասում են՝ «Բարի, որ գլխիդ նստեն»։ Ոչ, ավետարան ասում է՝ «Հիմարին, հիմարի ձևով էլ պատասխան տուր»։ Երբեմն մենք քրիստոնյաներս այնպես լավ չենք հասկանում այս բայրը, մեզ թվում է, թե քրիստոնեությունը թշվառություն է։ Ոչ, սիրելիներ, քրիստոնեությունը Աստծո զորությունն է, ավետարանն էլ Աստծո զորությունն է մեր փրկության համար։ Այնպես որ մենք պետք է իմանանք, որ Աստված մեզ զորություն է տվել, մենք լույսի որդիներ ենք։ Եվ ասում է՝ դուք ցերեկվա որդիներ ենք, մենք գիշերվանը չենք, խավարինը չենք։ Մի ժամանակ տենց ենք, գիշերվանն էինք, խավարինն էինք, ուրեմն չքնենք, ինչպես ուրիշները, ապա արթուն և զգաստ լինենք, քանի որ նրանք, ովքեր քնում են, գիշերն են քնում, և նրանք, որ հարթում են, գիշերն են հարթում, բայց մենք, որովհետև ցերեկվանն ենք, զգաստ լինենք ու հավատքի, սիրո զրահը մեր վրա հագնենք ու փրկության սաղավարտը մեր գլխին դնենք։ Տեսեք, արթուն լինելու վիճակը սա է, Քրիստոսի գալստյանը սպասելով, որ ինքը մի օր պիտի գա, չգիտենք երբ կգա, բայց մենք ամեն րոպե պիտի պատրաստ լինենք, Աստված մեզ տվել է սպառազինություն, զորություն, աղոթելու կարողություն, և շատ բաներ է տվել, սիրելիներ, որ մենք եթե օգտագործենք ու պահենք, մենք շատ զորավոր մարդիկ կլինենք։ Երբեմն ես ցավ եմ ապրում, երբ որ մեր քույրերից գալիս են, ասում են՝ «Էս ինչ խմբի մարդիկ է եկան, ինձ ասեցին, դու Սուրբ Հոգի ունես, թե չունես»։ Ասում եմ՝ «Քուր ջան, դու մկրտվել ես»։ Ասում է՝ «Բա ինչ եմ արել»։ Ասում եմ՝ «Բա որ մկրտվեցիր, հենց նույն օրը քահանան հայտարարեց, որ դու մկրտվելով դառնում ես Սուրբ Հոգու տաճար, և Սուրբ Հոգի Աստվածը գալիս է քո մեջ»։ Պարտադիր չէ դու ինչ-որ զգացական բաներ ապրես այն օրը, երբ որ Սուրբ Հոգին գալիս է քո մեջ։ Սուրբ Հոգին մեր մեջ հավատքով է գալիս։ Հոգին ո՞նց առաք, ասում է առաքյալը, օրենքի գործերով, թե հավատքի լսելով։ Ուրեմն, սիրելիներ, մենք իմանանք, որ մեր մեջ կա շատ հզոր մեկը, Աստված, Սուրբ Հոգին, և մեզ Աստված շատ մեծ կարողություններ է տվել երկրի վրա պահելու, գործածելու, կիրառելու։ Գործածենք Աստծո տվածը, և օրհնյալ զորավոր մարդիկ կլինենք, սիրելիներ, չնայած մեր նեղություններին ու դժվարություններին։ Դուք ասում եք, ունեք հավատքի, սիրո զրահը, փրկության սաղավարտը։ Այո, սիրելիներ, երբեմն մենք հավատքի կյանքի մեջ քայլում ենք, երբեմն մտածում ենք արդեն վերջ, բայց Հիսուս ասում է, եթե դուք մանանեխի հատիկի չափ հավատք ունենաք, շատ զորավոր բաներ կկատարվեն։ Եվ եթե դու պահում ես այդ մանանեխի հատիկի չափ հավատքը Հիսուսի վրա, նրա ասածի վրա, երբ որ պարագաները այլևս քեզ թվում է անելանելի, Աստված այնպիսի հզոր մի գործ է սկսում, որ դու ուղղակի ապրում ես։ Դու չէիր էլ մտածում, որ Աստված այդպիսի բան կանի, բայց քո հավատքը, որ Աստված քեզ տվել է, դու կիրառեցիր Հիսուսի խոսքի վրա, դու վստահեցիր, չնայած պարագաները այդքան էլ բարենպաստ չէին, իրադրությունները այնքան էլ այդպես լավը չէին, բայց դու պահեցիր հավատքը, և Աստված իր խոսքի տերն է, և ինքը զորավոր բաներ կանի։ Եվ պիտի անի, սիրելիներ, հավատացեք Քրիստոսին, հավատացեք նրա խոսքին, պահեք նրա խոսքը, սիրո զրահը։ Ինչ լավ է, որ այսպես մենք եկել միատեղ հավաքվել ենք, սիրո զրահը մենք պիտի ունենանք մեր սրտերի մեջ։ Զրահը ընդհանրապես ռազմիկները տնում են իրենց կրծքավանդակին, որպեսզի նետերը չթաքեն քարի նետերը, և այս զրահը, մեր սիրո զրահը շատ կարևոր է, որ մենք ունենանք սեր Աստծո վրա, սեր միմյանց հանդեպ։
Եթե դուք իրար հանդեպ չեք եր կարողանում որևէ բան անել, ապա գոնե մենք մեկս մյուսից համար պետք է աղոտ քանանք։ Սա սիրո արտահայտություն է։ Մենք հնարավոր է այստեղ շատերից չգիտեմ, շատերից գիտեմ, բայց մենք ամենտեղ աղոթք ենք անում իրար համար, ձեզ համար, շատերը ձեզ համար աղոթք են անում, մենք իրար չենք ճանաչում, բայց սա մեր սիրո արտահայտությունն է նաև մեր եղբայրներին, քույրերին։ Այս սիրո արտահայտությունը նաև գործնական է լինում, երբ որ մենք կարողանում ենք իրար օգտակար լինել, այլ կերպ ասած թեև ու թիկունք, ինչպես մեր քույրերից մեկը, Ադել քույրը, երբ որ կարողանում ես իր դժվարությունների մեջ շատերին օգտակար լինել, սիրո արտահայտություն է։ Մեկը մի քիչ շատ կարող է ցուցաբերել դա, այդպես անել, մեկը մի քիչ քիչ, մեկն է չգիտի ոնց իր սերը արտահայտի, թող աղոթ քանի, դա սիրո արտահայտության ամենամեծ դրսևորումներից մեկն է, որ կարող ենք անել սիրել մեզ։ Մենք հետո իրարից սերեր չպահանջենք, ասեմ Լևոն եղբայրիկի ինչ չես սիրում, ինչի՞ ես բաները ինձ համար չես անում, ես ձգտեմ տեսնեմ Լևոն եղբոր համար ես կարամ ինչ անում, Տերը թող մեզ այս բանի մեջ էլ, սիրո մեջ էլ հաստատ ունանի։ Եվ մեզ Աստված վարկության համար չի որոշել սիրելին ես, հապա փրկություն ստանալու համար։ Երբեմն մարդիկ անգամ եկեղեցու մեջ մտածում են Աստված էսա իր խստությունը պետի թափի իրենց գլխին, այսպես Աստծուն տեսնում են մի խիստ վիճակի մեջ, դա իրենց սրտի կարծրությունից է։ Երբ որ Աստված պատժի էր, ամենամեծ պատիժը որն է, իր հետ քաշվելն է մարդու վրա, մարդը ինքն է իրեն պատժում, և Աստված եթե մեզ բարկության համար որոշած լինել է, որ դժոխք պիտի գնանք, ինչպես Սատանան է գնալու, ինքը իր միածին որդուն չեն ուղարկի սիրելին էր, և Պողոս Առաքյալը ասում է, եթե Աստված իր միածին որդուն չխնայեց և տվեց մեզ համար, ինչպես նրա հետ բոլոր բաները չի տա, հարկ տիրոջ է, ինձ սքանչելի է մեր Տերը, ոչ միայն մեր երկի մեջ, այլև ամբողջ տիեզերքի մեջ, սքանչելի է ինքը, որովհետև սքանչելի գործեր արեց, նամանավանդ իր կյանքը տալով ում համար, մեզ համար, ովքեր էինք մենք, անարժան, մեղավոր, ապիկար, ապստամ, թշնամի, Աստու առաջ այսպիսին էինք, խավարի մեջ, Սատանայի գերի, ինքս այդպիսին եմ եղել սիրելին էր, և Աստված իր ողորմությունը արեց, իր շնոր արեց և ինձ հանեց, և ես հավատում եմ, որ Աստված ամեն մեկի համար այդ բանը անում է, բայց մեր սիրտը երբեմն կարծր է իր արջև, և Պողոս առաքյալ ասում է, նա մեզ բարկության համար չի որոշել, հապա փրկության համար, որպես մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով պիտի ստանանք այդ փրկությունը, որ մեզ համար մեռավ, որպեսզի թե արթուն լինենք, թե քնենք, քնելը նկատի ունի մեր մեռնելը կամ ննջելը, իր հետ մեկտեղ ապրենք, մենք հույս ունենք սիրելիներ, աշխարի մեջ խոսակցություն կա, չէ՞, ասում են, մենք այնպես բան ունենք, աշխարը չունի, մենք էլ այնպես հույս ունենք, որ աշխարը չունի, այո սիրելիներ, աշխարը այդ հույսը չունի, մենք այդ հույսը չունեինք, երբ որ աշխարի մեջ ենք, բայց փառք Տիրոջը, մենք այսօր ունենք այդ հույսը, որ թե քնենք, այսինքն թե մեռնենք, թե ննջենք, երբ էլ դա լինի, թե ապրենք, Քրիստոսի հետ մեկտեղ պիտի լինենք, այս հույսը ձեր սրտերի մեջ, ձեր մտքերի մեջ, թող հաստատուն մնա սիրելիներ, և դրա համար դուք իրար մխիթարեցեք, և իրար օգնեցեք, ինչպես որ արդեն անում եք, Տեր ամենքիս օրհնի սիրելիներ, Աստված այս օրերին ամբողջ երկրագնդի վրա դուք տեսնում եք ինչեր է կատարում, և Աստված շուտափույթ է իր գալու մեջ, շատ է ուզում, որ շուտ գա, ես չգիտեմ մենք ինչքան ենք ուզում, որ ինքը շուտ գա, եթե մենք մտածում ենք, ասում ենք ինքը որ շուտ գա, այսինքն ծրագիրս կխանգարվի, այսինչ գործերս չլինի, մեկը ջահելները մտածեն, ասեն, բա որ չամուսնանամ, հանկարծ ոնց կլինի միջև իրա գալուստը, և ծնողները մտածեն, մեր երեխեքին ոնց պիտի անենք, այդ գալիքներում իրենց համալսարան ընդունվելը, ինստիտուտը ընդունվելը ոնց պիտի լինի, և այսպես մենք տարբեր բաներով անհանգստություններ ունենք, ծրագրեր ունենք, բայց որ Տերը գա,
իր ծրագիրը ավելին է լինելու, սիրելին է, ավելի ինտիր է լինելու։ Եվ մեր եկեղեցին, հայոց առաքելական եկեղեցին, ամեն կիրակի հայտարարում է, որ մենք հավատում ենք, որ Տերը երկրորդ անգամ պիտի գա, հավատում ենք այս բանին, հարկ ուրեմն նաև պիտի ասենք արի Տեր, որովհետև Քրիստոսի հարցն ենք նաև, որը միշտ շուտափույթ է Փեսայի գալստյանը, այն որ հարցնացուն է, որ իրար սիրում են Փեսան ու հարցը, և անհամբեր չեր իրար տեսնելու հարցի մեջ, երբ պիտի տեսնենք։ Երաշխությունը միացրին, լավ է։ Այո, շուտով պիտի Տերը գա, բայց ավելի լավ երաշխություն, քան այս երաշխությունները, ավելի ինտիրը մենք կլսենք երկնքի մեջ բարնութի հարսանիքին։ Եվ որ ասեցի վերջում մի բան ձեզ պատմեմ, հետևյալն է սիրելիներ։ Այո, այո, համի մասին, ուրեմն աշխարհի մեջ տարբեր տեսակի այդպես իրավիճակների մեջ եմ եղել, անհավատ կյանքիս մեջ, աշխարհային կյանքիս մեջ, բայց զարմանալին այն էր, որ երբ որ այս քանի օրը մի բան տեղի ունեցավ, դրա մասին եմ ուզում պատմել, երբ ես փոքր էի, տեսնում էի, որ մեր հարևանը ու իմ հայրը միշտ իրար հետ խնդիրներ ունեն, մեր տունը սեփական է Վանաձորում, և այդպես միշտ խնդիրներ էին ունենում սահմանային այդ ցանկապատի հարցով, միշտ կռիվներ էր ընկնում իրանց մեջ, և այսպես իմ մեջ միշտ նեղություն էր գալիս այդ հարևանի հանդեպ, հետո այս քրիստոնյա դարձա, դա 89 թվականին էր, և երբ որ այդ հարևանից պատմեցի Հիսուսի մասին, շատ եմ սիրով լսեց, ասեց, հա, ես էլ եմ հավատում, ուս է այդքանով խոսակցությունը ավարտվեց։ Հիմա այդ մարդը ահագին տարիքով 80 տարեկան մարդը, ես այն օրը գնացել, ուրեմն տեսնում եմ, որ այդ ցանկապատների գլխով մի կերպ անցել է, իրանց այդ պատը քանդելը, այդ ամբողջ քարերը թափել մեր այգին, և գործը անում, գնում եմ, ասում եմ, հե, ինչ ես արել, ես շրթվում է և կատաղած ինձ անայի, ասում ես որտեղ էիր, ինչ էիր, ու քիչ համնույր ամբողջ այդ էներգիան կռվի, իր այդ ցեխի լագանը, որ ամանեկա ցեխը անում ինքը մալայով, քիչ անում այդպես շպրտին վրա, այդպես զայնութ է կատաղած, անախ նայում եմ ես մարդում, ասում եմ, գիտես, եկել եմ քեզ օգնելու համար, սա երևի ականջներին չէ հավատաց, բայց ձենը մի քիչ ցածրացրեց, ցածրացրեց, բայց կատաղությունը հելա դեռ շարունակվում է իր մեջ, երբ որ նորից ասեցի, ասի, գիտես, եկել եմ քեզ օգնելու, այդ մեծ նարդիվան ա դրել, մեծ պատի վրա բարձա, ասում եմ, ինչի, ես այդ ցեխը վերցնեմ, ինքս անեմ այդ ցեխը, էլի կասկածանքների մեջը, որովհետև միշտ մեր ու իրենք միշտ լարվածություն է եղել, բայց մի կերպ իշար, և երբ որ ես այդ լագանը վերցրեցի այդ ամանը ցեխով և բարձրացա ու սկսեցի այդ գործը անել, իմիջալով սկսեց մասնագետ էլ չեմ, էլի ուստա չեմ, բայց հենց լավ արեցի, ես իմ վրա զարմացել եմ, բայց հենց է ետենում, որ Հիսուսը ինձ հետ այդ պահին, իր աներկայությունը պարզ ես տեսնում էի, որ թե իմ մեջ, թե իմ կողքին, այդ ամեն բանի մեջ տեսնում էին Հիսուսի արածը, և երբեմն մտածում ասնի, Տեր, ախր ես առաջներում էլ ներս մարդես քարերը թափած եմ ներ մեր այգում, մեծ կռիվ կանեի, հա, հիմա ասնում ես ուրիշ բանա, հետո այս մարդը տեսա, որ չէ ջիգարով անում եմ այդ գործը, ասեց, հրավեցի են քարն են դե ինձ ադրուս եք են քարն են ես դիշ, դեր չէ, ինչ ասում ու անում եմ, ինչ ասեց արեցի, ասնեմ, Տեր, ես սա քեզանից եմ ընդունում, ինչ ասեց արեցի, ինչ ասեց արեցի, մեկ է նայեց, նայեց ուշադիրին, ասեց, չէ, դու ուրիշ ես, բայց արդեն լրիվ խաղաղվել այդ մարդը սիրելի մեջ, և ընտանեկան շատ ծանր պրոբլեմներ ունեին իրանք, և այդ իր ստրեսային վիճակը անցավ, և վերջում արդեն, որ այդ իր ամանը, այդ ամեն ինչը տալիս է իրան, ասեց, գիտես ինչ կա, ես էլ եմ հավատացյալ, ասեց, ամեն իրի գու քնելուց առաջ հաճակնքում եմ,
աղոթք եմ անում, նոր եմ քնում, ասի փառք ես Տեր, դու հաղթանակ տարար։ Ես տեսա, որ իրոք երբեմն մեր համը մենք կարող ենք այսպես մեզ նույնիսկ նվաստ թվացող գործերի մեջ ցույց տալ այդ համը։ Տերը թող իրոք մեզ նստի իր համով, իր բուրմունքով և մինչև իր երկրորդ գալուստը սրբության, զորության, համտալու և բուրմունք տարածելու կյանքով ամեն մեկի շնորհանի ապրելու, հառավորվի Հայրը որդին Սուրբ Հոգին, ամեն։